ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հարցազրույց Մագի մեջ Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչ Լիդիա Մարգոսյանի հետ, Արայք Հարությունյանի փացնամագը Վլադիմիր Պուտինին, ներկայիս ճակատային քիչի բոլորողություններուն դեղային նշանակության մարտեր կընթանան Արցախի պաշտպանության խանակ, Արձիվ Մահաբարտներ միության ղեկավարի կոչը, Արցախի դիքրանագերտ քաղաքը, Արևմտյան Հայաստանի Խարֆերթի ամրոցի 2020 թվականի աշխատանքները ավարտին հասած են։ Մագի մեջ Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչ Լիդիա Մարգոսյանի հետ հարցազրույցի ընթացքին քննարկվեցավ շարք մահարցեր, որոնք հիմնականը կվերաբերվին ներկայիրավիճակին, արցախյան պատերազմ, ռազմական թրություն և այլն։ Դիգին Մարգոսյանը ներկայացուց Արևմտյան Հայաստանի ապօրինի օկուպացիայի խնդիրը և այն, թե Մագը ինչ տեսլական ունի այն հարցին շուրջ։ Ընդհանուր վերլուծելով թրությունը վերջաընթրադարձավ ապագային սպասվող իրադարձություններուն, հարցազրույցը կարող եք դիտել մեր պաշտոնական YouTube կանալիքով։ Արցախյան Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը փացնամագով թիմերը Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Արմեն Պրեսի հաղորդմամբ նամակը հրապարակված է Արցախի նախագահի Facebook-ի սոցիալական ցանցի էջին։ Մեծարկով Վլադիմիր Վլադիմիրի. Ղարաբաղ Ռուսաստան առնչությունները թարերու պատմություն ունին։ Ռուսաստանը Ղարաբաղցիներու պատմական հիշողության մեջ կընկալվի որպես եղբայրական երկիր, որը մշտապես բոլոր դժվարին իրավիճակներ ու ժամանակ ցերկ մեկներ է հայության այս հատվածին։ Ղարաբաղ Ռուսաստան առնչությունները ամենաուղիղ կերպով իրականացված են հատկապես Արցախի մելիքություներու և մելիքական դուներու ծագուն շրջանին, որու մասին փաստական վկայությունները բազմաթիվ են։ 100-ամյակեն ավելի Ղարաբաղը գտնվեր է ցարական Ռուսաստանի գազմին մեջ։ Այդ պատմական ժամանակաշրջանը Ղարաբաղի համար նշանավորվեր է երկարադեպ խաղաղությամբ, հայրենաթարցությամբ և դնդեսական զարգացմամբ։ Զարգացել է նաև մշակութային կյանքը։ Հատկանշական է, որ 19-րդ դարի երկրորդ կեսին Արցախի վարչ քաղաքական կենտրոն Շուշին թարցեր էր Անդրգովգասի հոգևոր, մշակութային և դնդեսական կարևոր կենտրոններն մեկը։ Նույն պատմաշրջանին ռուսական գայսրության ռազմաքաղաքական և հասարակական կյանքին մեջ առաջնային թերակադարություն ունեցել է Արցախահայության ողջ համաստեղությունը Վալերիան Մաթադով, Հովանես Լազարև, Լազար Սերեբրյակով, Միքայել Լորիս Մելիքով, Վասիլի Պեհպուտով և ուրիշներ։ Գուզեմ նաև ցեզի տեղեկացնել, որ Արցախ Հանրապետության մեջ և ողջ հայության օբյեկտիվ քննադատականները ստեղծված իրավիճակի մասին։ Դուք նշաձեք ցեր ելույթի ժամանակ այս հակամարտությունը սկսավ ոչ թե որպես միջպետական հակամարտություն և տարածքներու համար պայքար, այլ սկսավ էթնիկ թիմակայությունն։ Ցավոք այս փաստ է, Սումգայիթի մեջ, ապա Արցախի Հանրապետության մեջ հայ ժողովրդի թեմթաժան հանցագործություններ իրակործված էին։ Եվ այս ամենը մենք պետք է հանրակումարին հաշվի առնենք։ Թշպախտապայրաս ցեղասպան քաղաքականությունը Ադրբեջանը կշարունակի առ այսօր։ Մեծարկով Վլադիմիր Վլադիմիրի, թուք այն անհատականությունը և պետության ղեկավարն եք, ով ունի հսկայական հեղինակություն աշխարհով և մեր տարածաշրջանի մեջ։ Հաշվի առնելով այդ ամենը կխնդրենք ձեզ կործադրել բոլոր հնարավոր չանքերը Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կոդին պատերազմի դադարեցման և քաղաքական գործընթացներու վերսկսման ուղղությամբ։ Հոդված ամբողջությամբ տեղադրված է մեր կայքի չեն։ Գիշերվա ընթացքին Արցախա-ադրբեջանական հակամարտության կոդին պահպանվեր է հարաբերական գայուն լարված իրադրություն։ Արցախի պաշտպանության բանակեն news.am-ին գահայտնեն, որ առանցին հատվածներ կշարունակվին հրետանային մենամարտերն ու փոխհրաձգությունները։ Երեկոյան հերթական անգամ գոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը, թշնամական ուժերը հրետագոծերեն խաղաղ բնակավայրերը, այդ թվին մայրաքաղաքը Ստեփանագերդը։ Ներգայիս տեղային նշանակության մարդեր կընթանան ճակատային քիչի բոլորողություններուն։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հաջողությամբ կանխերեն հակառակորդի հարձակողական գործողությունները, վերահսկողության ներքո պահելով օպերատիվ մարդավարական իրադրությունը։ Գրեթե մեկամիս թուրքական և ադրբեջանական համադեղ զորքերը ու ահապեգիչներու բանակի հարձակում են ետք հայրենական պատերազմի վերածված այս ճակատամարտը մեզ նորից կմղե, որ խոսինք ժողովրդի հետ, ինքներս մեզ հետ, բերենք անցածի և գիտնանք, թե ինչ պիտի ունենք, թե այստեղ, թե ճակատամարտին։ Մեզի հետ գրվող հակառակորդ չէ, այլ հավաքական ահապեկչական փանդամը, որը այսօր գրիվ գմղե այնքան, ինչքան ունի սպարազինություն։ Երեկ կայացած ասուլիսի ժամանակ նշեց Արձիվ Մահաբարտների միության ղեկավար գեներալ մայոր Աստվածադուր Պետրոսյանը։ Արձիվ Մահաբարտները սկրված են 1990-94 թվականներուն և բանակին լավագույն սպաներ և հերոսներ տված են և չեն կարող անդարբեր մնալ։ Այսօր ռազմաճակատ մեկնած 100 հոգանոց Մահաբարտներու գումարտակը տված է 5 զոհ և 3 անհետ կորած։ Հիմա հակառակորդի տարածքին կգտնվին մի քանիսը։ Ադրբեջանին միացել է թուրքական բանակի իր կորպուսային ամբողջ ղեկավար գազմով։ Պաշտպանության ղեկավարեն սկսած կգրվի մեր գլխավոր շտաբի և ԲՆ-ի ընդհանուր զորքերու թեմ։ Կգրվին բարձր գարկի զինվորականներ, պատերազմի ամբողջ ղեկավարումը Թուրքիան վերցուցած է իր վրա։
Ամբողջ գլխավորի շտաբը, Փանագը, ահապիղիչներու Փանագը կղեկավարվի թուրքական Փանագի կողմէ, որը ունի 1,000,000 զորք եւ որը հայ թուրքական սահմանին ունի դեղակայված 3 Փանագ, բարձր տեխնոլոգիաներով զինված, որը 10 անգամ ուժերը քերազանցող թանկային եւ օթային ստորաբաժանումներով, հագաօթային ստորաբաժանումներով զինված Փանագ է։ Բայց մեր զինվորականները կարողացել են գրվել եւ 10 անգամ մեծ կորուստներ պատճառել։ Գեներալ մայորի հավաստմամբ հայկական Փանագը այժմ համալրել է իր զինամթերքը։ Գոչ կնեմ ամբողջ հայ ժողովրդին ոչ միայն իրենց քսակները հիմնադրամին ուղել, այլ փորձարարները ամենահադուկ պատրաստության անցած անցիկ համախմբվին եւ մասնակցին պատերազմին։ Բանաստեղծները, երգիչները բոլորը առաջնակի ձինեն։ Այսօր Ռուսաստանեն գամավորներ եկած են լծվելու, արդարամիտ պատերազմը հաղթանակի տանելու։ Գմեկնինք ոչ թե մահանալու, այլ ապրելու, որովհետև Աստված իր ցերքը դրած է մեր վրա։ Հայրենիքը միանարույնով չեն ներգեր։ Մենք պետք է ապրելով պայքարենք Թուրքիո ահապեկչական խումբերուն եւ Թուրքիային եւս մեկ անգամ վրընդելու եւ ոչնչացնելու։ Դիկրանագերդո պատմական հայկական քաղաքի Արցախի հանրապետության Մարտագերդի շրջանի հարավարևելքի մեջ գսպաղեցնե շուրջ 50 հեկտար տարածք, այն հայկական սարահարթի քանի մնախկին քաղաքներն մեկն է, որը գոչվեր է իբադիվ հայոց արքա Դիկրան Մեծի, չնայած որոշ գիտնականներ, ինչպիսիք են Ռոբերտ Հյուսյանը եւ Պապկեն Հարությունյանը, գբնթեն, որ այս Դիկրանագերդը հիմնադրել է Դիկրան Մեծի հայրը Դիկրան Արաչինը, նույն ամբողջությամբ հասանելի է մեր կայքեչեն։ Արևմտյան Հայաստանի Խարպերտն անկի մեջ գտնվող Խարպերտ պատմական ամրոցին մեջ, որը գառուցվել է 8-րդ դարին Ուրարդական թակավորության ժամանակաշրջանին եւ կգրե դարբեր քաղաքագործություններու հետքեր 2020 թվականի աշխատանքները ավարտվել են։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ժամանակավոր ցուցակին ընդգրկված Խարպերտ ամրոցին մեջ աստիճանական ընթացքով կշարունակվեին հնագիտական բեղումներն ու վերականգնման աշխատանքները։ Ամրոցին մեջ 7 տարի դեված աշխատանքներով արդյունքին հայտնաբերվել են 110,000 հնագույն արարգաներ, զենքեր, ռազմական համասկեսներ, կերամիկա, սալիկներ, գիպսերելիեֆներ, նետեր, հնագույն զենքի քարեր, խոհանոցային բարականեր, բժշկական կորդիկներ եւ քարեգնիկներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը, հաջորդին ցեզի կներկայացնենք Գանուի Այլեն, Փլելե, Գրանո երկերի շարք։ Սանջուրը պախել է, ամեն ձերը ստանել է, շեք մազավոր աղջիկը, հելքս գրխս տարել է։ Դեսարովագյան պողջական դարպերագը ներկայացված արյոմըդյան Հայաստանի պետական հերուստադեսության բաշնորական գայք է չեն։ Մնացեք հաղությամբ։